առանձնացնի ինչ-որ փոփոխություն, որ չկար։ Ուղղակի մենք հիմա փորձում ենք ավելի ակտիվացնել մեր ծրագրերը, օրինակ անցած տարի եթե ընդամենը 10 սկսնակների խմբերում էինք, խմբեր էինք հավաքել, այս տարի նախատեսում ենք 20-25 խմբեր հավաքել, դա նշանակում է մոտ 400 նոր գաղափարների հետ ենք առնչվելու։ Այս մասում մենք ուղղակի փորձում ենք ակտիվացնել մեր աշխատանքները, և եթե կարիք լինի նոր գործիքներ, նոր գործիքակազմ կիրառելու, բնականաբար կիրառենք նաև նոր գործիքակազմ։